Եվ այսպես ուշադրություն լուրեր են պտտվում, որ Ալիևին մնացել է ընդամենը 1 տարի, նրան կփոխարինի նրա կինը Մեհրիբան Ալիևան։ Հարգելի բարեկամներ, իսկ հիմա ձեզ ներկայացնում ենք սենսացիոն տեսանյութեր, դիտեք մինչև վերջ։ Հայաստանը միմիայն կորցնելու է, քանի որ ինչ է հայտնում Թուրքագետը, FaceTime 247 կետրուն գրում է։ Սյունիքում Երևանից Ադրբեջանը կանգնեցնում է իրանական մեքենաները, ուղում փաստաթղթերն ու գումար գանձում Հայաստանի տարածքով շարժվելու համար։ Այս մասին Facebook-ում գրել է Թուրքագետ Վարուժան Գեղամյանը։ Սա միանգամայն սպասելի էր։ Թուրքիան եւ Ադրբեջանը խնդիր են դրել ռազմական եւ այլ ճանապարհներով նվաճել Սյունիքը, եւ սա այդ ճանապարհներից մեկն է։ Իրենք խաղաղությունը պատկերացնում են առանց Հայաստանի, իսկ Հայաստանը չի կարող զարգանալ։ Հայաստանը միմիայն կորցնելու է, քանի դեռ Հայաստանի ղեկին է դեֆակտո Թուրքամետ իշխանությունը՝ Սյունիք, Տավուշ, Արարատ, Երևան։ Սրանք այլևս իրական վտանգներ են։ Հետևաբար Հայաստանում ընդդիմության եւ ցանկացած ստապ հայրենասեր ու նախաձեռնող մարդու համար կա ու պետք է լինի միայն մեկ օրակարգ՝ հեռացնել Թուրքամետ իշխանությունը։ Ցանկացած այլ գործի սկզբանը դատապարտված է պարտության, եթե նպատակ չունի վերջնարդյունքում հեռացնել կապիտուլյանտին։ Ռուսաստանի Դաշնության ուժերը ռմբակոծել են Սիրիայում թուրքական ռազմակայանները, Slim.am-ը գրում է։ Սիրիայում թուրքական ռազմակայանների շրջակայքը ենթարկվել է բազմաթիվ հարվածների Ռուսաստանի օդատիեզերական ուժերի կողմից, այս մասին հաղորդում է Aviapro-ն։ Ռուսաստանի եւ Սիրիայի հարձակումներից Թուրքիայի աջակցությունը վայելող ջիհադիստները, որոնք տարհանվում էին Իդլիբ նահանգի հարավային մասից, փորձել են թաքնվել թուրքական ռազմակայաներում եւ դիտակետերում, սակայն զինյալների նման գործողությունները աննկատ չեն մնացել ռուսական կողմից, եւ ընդամենը ռոպեներ անց թուրքական մի քանի ռազմաբազա ենթարկվել է հզոր հարձակումների, ինչի արդյունքում ոչնչացվել են Թուրքիայի կողմից հովանավորվող թե ջիհադիստները, թե նրանց տեխնիկան։ Սիրիական աղբյուրները Aviapro-ին տեղեկացրել են, որ թուրք զինվորականները սկզբանե հրաժարվել են ջիհադիստական ուժերին տեղակայել իրենց օբյեկտներում, քանի որ դա կուներ առանց հանգալի հետևանքներ, սակայն գրոհայինները խնդրել են տեղակայվել մոտակայքում, ինչը սակայն աննկատ չի մնացել Ռուսաստանի օդատիեզերական ուժերի կողմից։ Ներկայացված լուսանկարներում տեսանելի է Ռուսաստանի օդատիեզերական ուժերի այսօրվա հարձակումները հաբեկիչների դիրքերի վրա Հալեբի և Իդլիբի նահանգներում։ Ըստ տեղեկությունների, ռուսական ռազմական ինքնաթիռների հարվածներից հետո Անկարան ջիհադիստների ստիպել է լքել թուրքական ռազմակայանների մերձակայքը։ Թուրքիան սպառնում է Վաշինգտոնին, ԱՄՆ-ն պետք է ենթարկվի Թուրքիայի խաղի կանոններին, Թուրքիայի պաշտպանության նախարարություն Slim.am-ը գրում է։ Եթե Ամերիկայի Միացյալ Նահանգները ցանկանում է իր ներկայությունը պահպանել մերձավոր արևելքում, Վաշինգտոնը պետք է համագործակցի Թուրքիայի հետ։ Այդ մասին հայտարարել է Թուրքիայի պաշտպանության նախարար Հուլուսի Ակարը, տեղեկացնում է Slim News-ը։ Մեր պետությունը տարածաշրջանային գերտերություն է եւ ունի իր ազդեցության գոտիները, որոնք օրեցօր ընդլայնվում են։ Թուրքիան հանդիսանում է Ամերիկայի Միացյալ Նահանգների արդյունավետ եւ ըստայլի գործընկերը այս տարածաշրջանում։ Մենք այն երկիրն ենք, որ ԱՄՆ-ն կարող էր համագործակցել, հավելել է Հուլուսի Ակարը։ Թուրք պաշտոնյան նորից ԱՄՆ-ին մեղադրել է այն բանով, որ վերջինս Թուրքիայի փոխարեն համագործակցում է Սիրիայի քրդական ուժերի հետ, որոնց Անկարան համարում է ահաբեկչական։ Ակարը նաեւ դրական է գնահատել թուրք-ամերիկյան համագործակցությունը Քաբուլի օդանավակայանի շուրջ։ Донбасс в огне, ополченцы ДНР ударили из противотанкового ракетного комплекса, ВСУ понесли потери. За минувшие сутки, 13 сентября, в районе действия Объединенных сил ополчения непризнанных республик применяло минометы 120-го калибра, противотанковые ракетные комплексы, гранатометы, крупнокалиберные пулеметы и стрелковое оружие. За минувшие 24 часа противник 10 раз нарушили режим прекращения огня на Донбассе. Погиб один боец ВСУ, житель Житомирской области Артур Голуб, который нес службу в рядах морпехов. Еще трое украинских военнослужащих получили ранения различной степени тяжести. В районе населенного пункта Верхняя Оторица КОЭ враг совершил два удара, используя противотанковый ракетный комплекс, ручные противотанковые гранатометы и крупнокалиберные пулеметы. Там одна из управляемых противотанковых ракет догнала машину с украинскими военными. Также обстрелы из станковых противотанковых гранатометов велись вблизи населенного пункта Нью-Йорка. В направлении Невельского вооруженные формирования ДНР и ЛНР вели огонь из стрелкового оружия. Неподалеку Причепиловки противник дважды обстрелял украинские позиции из запрещенных минскими договоренностями минометов 120-го калибра, информирует пресс-штаб. Кроме того, под огнем ополчения оказались населенные пункты Катериновка, Зайцево и Золотое 4. Եթե Հայաստանի Հանրապետության սահմանների վրա հարձակում լինի, ապա պաշտպանելու ենք այդ սահմաններն այնպես. Անդրեյ Կլիմով.
Ռուսաստանը կպաշտպանի Հայաստանի ճանաչված սահմանները որպես իր սահմանները, քանի որ երկու երկրներն էլ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամ են։ Այդ մասին ասել է սենատոր Անդրեյ Կլիմովը, գրում է Սպուտնիկ Բլիժնի Զարուբիեժնի Տելեգրամյան ալիքը։ Դուք հապկում եք, մենք էլ ենք հապկում, ու դա նշանակում է, որ Հայաստանի ճանաչված սահմանները պաշտպանելու ենք մեր սահմանների պես։ Իսկ մեր ռազմական դոկտրինն այնպես է մշակված, որ պաշտպանելով իրեն, իր դաշնակիցներին, երկիրը կարող է դիմակայել, մնացած բոլորին միասին վերցրած, և ոչ միայն անդամներից մեկը։ Մոսկվան ու Բաքուն անցնում են Հայաստանի Հանրապետության շրջափակման ռեժիմի։ Գորիս Կապան միջպետական մայրուղու Քարահունջ Որոտան տեղամասում Բաքուն ոստիկանական կետ է տեղադրել, իսկ ավելի վաղ այդ հատվածում քարի արգելապատնեշներ էր տեղադրել։ Բետոնե արգելապատնեշներ են տեղակայվել նաև մայրուղու շուրնող կարմնակար տեղամասում, և հնարավոր է այդտեղ էլ ոստիկանական կետ տեղակայվի։ Ճանապարհի այդ հատվածներում հսկողություն են իրականացնում ռուս և ադրբեջանցի սահմանապահները, ինչպես ասել է Սյունիքի մարզպետը։ Դա տեղի ունեցել այն բանից հետո, երբ Բաքուն երկու օր փակեց ճանապարհի այդ հատվածը։ Սա Հայաստան-Իրան մայրուղին է, և ճանապարհի փակումը լուրջ խնդիրներ ստեղծեց բեռնափոխադրումների հարցում։ Այս շաբաթվա սկզբից Լարսում ռուսական կողմից մոտ 7 կիլոմետրանոց հերթ է գոյացել արդեն, մոտ 500 մեքենա։ Պատճառն այն է, որ անցակետը վերակառուցում են, բաց թողունակությունը ընկած է։ Լրագիրային ասել է վերին Լարսում Հայաստանի Հանրապետության կառավարության ներկայացուցիչ Արամ Թանանյանը։ Նրա խոսքով օրական անցակետի մեկուղությամբ բաց են թողնում 500 բեռնատար, սակայն չեն հասցնում սպասարկել։ Հայաստան եկող մեքենաները շատ են, Ռուսաստանի խորքերից շատ բեռնատարներ են գալիս, սա սեզոնային է։ Ինչ վերաբերում է մարդատար մեքենաներին, ամեն ուղությամբ 250 մեքենա է գնում օրական։ Սահմանապահները ցերեկը 6 գծից 5-ով մարդատար մեքենաների են սպասարկում, միայն երեկոյան 8-ից մինչև առավոտ սպասարկում են բեռնատարներին։ Մենք հույս ունենք, որ քիչ մեքենաներ կկուտակվեն, բայց գնալով ավելացան, հավելեց Թանանյանը։ Նա չի բացառել, որ շինարարությամբ պայմանավորված անցակետի թողունակությունը էլ ավելի կարող է նվազել։ Ավելացնենք, հաշվի առնելով աշնան ու ձմռան պայմանները, հնարավոր է անցակետն ընդհանրապես փակվի կամ գործի մեծ ընդհատումներով։ Ավելացնենք նաև, որ օրերս հայկական համացանցում շրջանառվում են տեղեկություններ, ըստ որի Տիգրանաշենի անկլավը հանձնվելու է Բաքվին։ Նման պարագայում դժվար չէ ենթադրել, թե դեպի Հայաստանի Հանրապետություն, Սյունիքի մարզ և Իրան մայրուղու այդ հատվածում ինչ է լինելու։ Բաքուն անցակետ ու արգելապատնեշներ է տեղակայելու ճանապարհին, հսկողություն են իրականացնելու ռուս և ադրբեջանցի սահմանապահները։ Նոյեմբերի 9-ի ռուս-թուրքական եռակոմփաթեթը հաղորդակցությունների ապաշրջափակման անվան տակ ուղված է Հայաստանի լիակատար շրջափակմանը, պարտադրվող միջանցքներով ու Հայաստանի Հանրապետության մայրուղիների վերահսկմամբ։ Մինչ Հայաստանի Հանրապետության կառավարությունը շարունակում է իր դատարկախոսությունը քարտեզներով ադրբեջանի տարածքների ու երկաթուղային կապի մասին, Մոսկվան ու Բաքուն արագացնում են այս գործընթացը Սյունիքի մարզից Տավուշի մարզգծով։ Հայաստան-Ռուսաստան Լարսի հատվածում և Հայաստան-Իրան մայրուղիների հնարավոր փակումը կամ թողունակության գրեթե զրոյացումը անխուսափելի հետևանքներով ուղված է Ադրբեջանով ուղիղ կապին հարկադրելուն համապատասխան պայմանագրերի ստորագրմամբ ու պարտավորությունների ստանձմամբ։ Պուտին-Ալիև-Փաշինյան գործ